գիտեք, եթե ձեզ թվում է, թե ձեր երկու կամ երեքամի սարսափուրդը շատ քիչ էր հանգստանալու համար, հիշեք, որ երբ որ ավարտեք ու սկսեք աշխատել, ամեն ինչ ավելի վատ է լինելու։ Սա կլինի մի քիչ unsober back to school video։ Ռուսալեզու և անգլելեզու YouTube-ում հսկայական քանակությամբ վիդեոներ կան, թե ինչ հագնել, ինչ տանել հետը համալսարան, ինչպես սկսվել դպրոց գնալուց և այլն, այնպես որ մենք հիմա դրանով չենք զբաղվի։ Այստեղ կլինեն իմ անձնական լայֆհակները, որոնք հեշտացնում են մեր կյանքը ուսման ընթացքում, դպրոցում կամ համալսարանում։ Համալսարանում կամ դպրոցում և համալսարանում։ Ուղղակի լայֆհակներ։ Սովորելը մտավոր աշխատանք է, իսկ մտավոր աշխատանքի համար մեզ պետք է լիքը էներգիա։ Բայց առավոտյան հիմնականում չենք հասցնում նախաճաշ պատրաստել, դրա համար առաջարկում եմ այսպիսի թույն տարբերակ, որը կարելի է երեկոյան սարքել, առավոտյան սառնարանից հանել, առավոտը ու դուրս գալ։ Կարելի է սարքել տաք շոկոլադ, լցնել հերկուլեսի վրա ու առավոտյան կստացվի պուդինգի նման բան։ Ձմռանը կարելի է ավելացնել չիր, չամի, ճամպուզեղեի եւ այլն։ Ստեղծագործեք։ Ոչ խելքներիդ փչի։ Այստեղ հիմնականում օգտակարած խաջերն են, որոնք մոտակա 3-4 ժամ ու մեր ուղեղը ապահովում են վառելիքով։ Պատմականորեն էնպես է ստացվել, որ բարձր դասարանների աշակերտին կամ ուսանողին հազվադեպ է հաջողվում շուտ քնել։ Ու նույնիսկ մեր մամաների ուսանող ժամանակ, երբ որ սոցցանցեր չկան, միևնույնն է այդպես էր։ Դու ուզում ես բոլորի սպանես, դպրոցը պայթացնես, քաղաքը վառես, մենակ թե թույլ տան քնես։ Եվ այստեղ օգնության է գալիս մի պստիկ, բայց շատ լավ աշխատող լայֆհակ։ Բոլոր սմարթֆոնով ենք ապրում, չէ՞։ Ժամանակակից համարը բոլոր սմարթֆոնների զարթուցիչը ունի նշումների կամ վերնագրի տեղ։ Գրում եք, թե ինչի համար եք արտնանում։ Ինչի համար եք սովորում, ձեր մոտակա կամ հեռավոր նպատակները, ինչ եք ուզում դառնալ, որտեղ եք ուզում լինել։ Այդպես, երբ որ դուք մի աչքը կբացեք, որ զարթուցիչը անջատեք, ինքը ձեզ կհիշեցնի, թե ինչի համար պետք է երկրորդ աչքն էլ բացեք։ Եվ նորից ուտելիքի մասին։ Ես սիրում եմ ուտելիք։ Երևում է, չէ՞։ Եթե երկար դասամիջոցին հաց կերել եք, բայց տուն գնալու ժամին ձեզ հոգնած հատկած հալի ծնգատ եք զգում, ուրեմն ամենայն հավանականությամբ կերել եք որևէ հոտդոգ, խաչապուրի, կեքս կամ այդ կարգի ինչ-որ անիմաստ բան։ Այս բոլոր թվարկված ուտելիքները լցնում են ստամոքսը, ֆիզիկապես տեղ են գրավում, բայց էներգիա չեն տալիս։ Արդյունքում ձեր վարոդիկը կուշտ է, բայց ձեր արյունն ու ուղեղը դեռ սոված է։ Հետևաբար, եթե ձեր ուսումնական հաստատությունում կա նորմալ ճաշարակ, մի արարեք ու մի քաշվեք, կերեք ադեկվատ սնունդ։ Ասում եմ վիդեո չանենք ադեկվատ սննդի մասին։ Եթե այդպիսի հնարավորություն չկա, իսկ էներգիա մեզ մեկ է պետքա, ուրեմն դասի գնում ենք զինված։ Առաջին հերթին մրգով։ Փառք Աստծո, մեր երկրում մրգի ընդունության խնդիր չկա, վերջին վայրատ կարելի է գոնե մի հատ խնձոր տանել։ Արժի միշտ պայուսակի մեջ ունենալ այսպիսի խարդուրդ, եթե չեք ուզում միրգ տանել, կարող եք այստեղ ավելացնել բնական ջիր, չամիչ ու խորվա։ 5-6 հատիկ ուշտ ու 3 հատիկ ջիրը ուղեղը միացնում են Էյնշտեյնի ռադիոալիքներին։ Սա հոգեբանական լայֆհակ է, որը վերաբերվում է ավելի շատ դպրոցին։ Ես չեմ կարող խորհուրդ տալ, թե ինչպես հեշտ սովորել հանրահաշիվ երկրաչափություն ու աշխարհանրություն, որովհետև հա։ Բայց մնացած առարկաներից ահագին հեշտ կարելի է գլուխանել։ Պատմություն։ Պատմությունը շատ մեծ է։ Իսկ դասագրքում գրված են մենակ ամենահետաքրքիր պահերը։ Սպանություններ, հեղափոխություններ, ամուսնություններ, դավադրություններ։ Ներվ քայքայելով տեքստ սովորելու փոխարեն իրադարձությունները պատկերացնում եք կինոյի նման։ Մի քիչ երկար եք մտածում այդ մասին։ Հնարում եք ասենք Իշպուինի թագավորի բնավորությունը, պատկերացնում եք Բյուզանդիայի կայսեր նամակը, Աբդուլհամիդի սիրուհուն։ Համ հաճույք եք ստանում, համ դասը չեք մոռանում։ Լեզու և գրականություն, այդը մոյ կանյոք։ Եթե դուք ստրեսի մեջ եք ընդգնում շարադրություն կամ էսե գրելու մտքից, ահա ձեզ մի երկու խորհուրդ։
Շարադրությունը նախատեսված է լեզուն զարգացնելու համար։ Հետևաբար ինքը ենթադրում է 2% իմաստ ու 98% սիրունություն։ Սիրուն նախադասություն կազմելու համար սկզբում գրում ենք այն, ինչ ուզում ենք ասել։ Օրինակ, երկինքը ամպեց ու սկսվեց անձրևը։ Հիմա իսկ եղևնին դարձնում ենք տոնածառ, ընդ որում կա զարդարման երկու մակարդակ։ Առաջինը ուղղակի արձականներ ենք ավելացնում։ Կապույտ երկինքը ծածկվեց մռայլ ամպերով ու սկսվեց հորդառատ անձրևը։ Երկրորդը ավելի խոր իմաստ մակարդակն է։ Ավելացնում ենք այսպես կոչված թայմլայն և իրադարձություններ։ Երկինքը, որտեղ երկու շաբաթ շարունակ գոլորշի անգամ չէր նշմարվում, անսպասելիորեն ամպեց։ Եվ այնպիսի տեղատարար սկսվեց, կարծես անձրևը որոշել էր 6 ամսվա ծրագիրը 1 օրում ավարտել։ What? Այս ինֆորմացիայի հետ աշխատեք, ես ակգա։ Ֆիզիկա և քիմիա։ Ամենաշատ բողոքներ լսում եմ այս երկու առարկաներից։ Ու թեթև տար ֆրազը այստեղ ավելի քան ակտուալ է։ Մարդիկ դժվարանում են քիմիա սովորել, որովհետև վախենում են քիմիայից։ Համենայն դեպս ունեցեք բանաձևերով շպարկալկաներ, խորը շնչեք ու միներ շնչեք։ Ոչ մի չինարեն բան այստեղ չկա։ Կենսաբանություն։ Այստեղ ամենից շատ ուրախը։ Դասի վերնագիրը արտագրում է Google Search-ում։ Գիրքը փակում եք ու նայում եք այս թեմայով որևէ թույն դոկումենտալ ֆիլմ Discovery-ից կամ այլ նմանատիպ ալիքից։ Վերջում կարելի է մի անգամ դասը կարդալ։ Մարտես։ Օտար լեզու էլ ավելի ուրախ։ Գտնում եք ձեր ճաշակով որևէ ֆիլմ կամ սերիալ տվյալ լեզվով ու նայում եք։ Գրողից օծը կանոնները, խոսելուց հետո չեք մտածելու, թե բայը որ ժամանակով եք դնում։ Նույնը վերաբերվում է ռուսերենին, բայց քերականությունը համենայն դեպս սովորում եք իբը Մարտես։ Իրավունք, հասարակագիտություն ու այդ կարգի առարկաներ։ Մեծ YouTube-ում հսկայական քանակությամբ պստիկ դոկումենտալ կաներ ու սոցիալական ռոլիկներ կան բոլոր ծրագրային թեմաներով։ Ընդհանրապես, եթե սովորելու process-ի մեջ կինո մտնել, կյանք ավելի ուրախ դառնում։ Այս լայֆհակները ինձ օգնել են, երբ որ ես դպրոցում էի, քոլեջում էի, ինստիտուտում էի ու հուսով եմ ձեզ կօգնել։ Իդեպ, եթե որևէ մեկը գիտի, թե ոնց գլուխ հանել հանրահաշվից, խնդրում եմ, գրեք այդ մասին կոմենտներում, ինձ մինչև հիմա հետաքրքիր է ոնց է դա հնարավոր։ Լայք եթե վիդեոն ձեզ դուր եկավ, դիզլայք եթե դուր չեկավ, subscribe ուղղակի, որովհետև ինձ շատ հաճելի կլինի։ Բարի ուսումնական տարի և ավիանտո։